Ասաց ավելի բեքեն նորմալ է ճանապարհը, հիշում եք երևի ճանապարհի ինչ վիճակում էր։ Եստե վերջին անգամ իրար եք եկել ենք 2016 թվականը։ Հանդած վիճակում էր։ Սա այն ճանապարհն է, ժողովուրդ, որ տանում է դեպի Ստեփանավանի հայտնի դենդրոպարկ կամ բուսաբանական այգի, որը Հայաստանի ամենագեղատեսիլ և եզակի վայրերից։ Եզակի վայրերից մեկն է։ Այս ճանապարհը գտնվում է անանցանելի վիճակում։ Այո, մեղմ ասած, որովհետև խորհրդային տարիներին առաջ վերջին անգամ խորհրդային տարիներին այդ ճանապարհը սարքվել և արդեն անցած տարի ամբողջությամբ հիմնանորոգվել է։ Խնդրում եմ այդ ճանապարհը ցույց տվեք, ասա մեքենաները ասեք թող գնան տեսադաշտից բանը։ Ասֆալտի որակը խրթությունը բավականին լավն է, ստուգում կատարվել է, որ չի կամ այն զբոսաշրջային ծրագրով իրականացված ծրագիրը, զբոսաշրջային բարքով իրականացված կատարողը տարածքային զարգացման հիմնադրվել է։ Հիմա ինչով է սիրելի ժողովուրդ, այս ծրագիրը կարևոր, որ ինչպես ասացի, դենդրոպարկը ամենա տեսարժան վայրերից մեկն է և հիմա մենք այնտեղ ենք գնալու և շատ կարևոր միջոցառում ունենք այնտեղ 10 միլիոն ծառի ծառատունքի հետ կապված։ Այս ճանապարհի վատ լինելու պատճառով զբոսաշրջիկների հոսքը դեպի այս խիստ կարևոր վայր բնականաբար արգելակվում էր և զբոսաշրջիկների թիվը այստեղ շատ այնպիսին չէր, տարեկան 25,000, հա՞։ Այո, 25,000 մարդ, մենք կարծում ենք հիմա, իհարկե հաշվարկներ կան հիմա, որ կաճի ինչքան, տարեկան 10%-ով 10% ամենաքիչը դա։ Տարեկան 10%։ Հիմա այդ զբոսաշրջիկները, որ քիչ են գալիս, այդ գալիս են բանի մուտքը Տոմսով, չէ՞։ Այդ նշանակում է այդ դենդրոպարկը այդքան քիչ եկամուտա ստանում, այդ նշանակում այս տարածքում և այս ճանապարհի երկայնքով փոքր և միջին բիզնեսով զբաղվող քաղաքացիները ավելի քիչ եկամուտներ են ստանում։ Այսինքն այս ճանապարհը կառուցելով մենք ոչ միայն ուղղակի ասֆալտ ենք արել, այլև հնարավորություններ ենք ստեղծել և տուրիստական ընկերությունների համար, որովհետև տուրիստական ընկերությունների համար էլ է կարևոր, որ իրանք առաջարկելու, փաթեթի մեջ առաջարկելու շատ բան ունեն։ Հիմա այդ փաթեթի մեջ, երբ որ ունենալով էլի կունենան, բայց երբ որ ճանապարհը հոգնեցուցի չա լինում զբոսաշրջիկների համար, դա գրավիչ չի լինում և բնականաբար այս ճանապարհի կառուցումով մենք հույս ունենք, որ տնտեսական շղթայական էֆեկտ կլինի, ոչ թե հույս ունենք, հաստատ այդպես էլ կլինի, առանց հույսի, այլ կերպ ուղղակի չի կարող լինել և ընդհանրապես ուզում եմ առիթը օգտագործել և կոչ անել բոլորին, որ ովքեր չեն եղել դենդրոպարկում, ովքեր չեն եղել Ստեփանավանում, անպայման եկեք, անպայման այցելեք։ Ի միջայլոց, մի շատ լավ նորություն, ափսոս ես հիշում եմ, որ այդ թիվը ներքին զբոսաշրջության 43% աճում էինք, հա։ Տեսեք, անցած տարի, որ մենք այս ֆլեշմոբերը, որը Գյումրիից սկսեց, այդ ֆլեշմոբերը արեցինք այցելելու եւ անցած տարի մենք ներքին տուրիզմի 43% աճ ենք ունեցել, 43% աճ, սա ինչ է նշանակում, իմ կարծիքով սա չի նշանակում միայն, որ մեր քաղաքացիները ավելի շատ են սկսել ճամփորդել, սա նշանակում է, որ մենք մեր ազգային անվտանգության մակարդակն ենք բարձրացրել, որովհետև ամեն քաղաքացի ինչքան ավելի մանրամասն է ճանաչում սեփական հայրենիքը, նրա ընկալումը և նրա վերաբերմունքը այդ հայրենիքի նկատմամբ փոխվում է։ Մենք հաղթահարում ենք այդ տեղական հայրենասիրության տրամաբանությունը։ Երբ որ մենք անընդհատ մեզ բաժանում ենք իջևանցիների, գյումրեցիների, գորիսցիների, դա նաև նրանից է, որ մենք ամեն մեկս մեր թաղում, ի միջայլոց բաների մեջ, այդ իջևանի մեջ էլ, Գյումրի մեջ էլ առանձին թաղերի ենք բաժանում, թաղերի մեջ առանձին քուչեքի ենք բաժանում, քուչեքի մեջ աչու ձախի ենք բաժանում։ Սա լուրջ պրոբլեմ է, սա խորքային պրոբլեմ է, որը ամեն օր մենք չենք կարողանում տեսնել, գուցե կամ շատ երևույթներ չենք կարողանում տանել, կապել այդ երևույթի հետ, բայց դա այդպես է։ Եվ 43% պատկերացնում եք, 43%
այս թիվը հաստատ եմ հիշում, հաստատ մեծ 40-ի կարգի թիվ էր, եթե տոկոսների մեջ մի քիչ սխալվեմ, ներող եղեք, դա հսկայական աճը ինչ նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ ընդհանուր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ավելի լավ ճանաչում սեփական հայրենիքը, այսինքն երբ որ դիլիջանցին գնում է Գյումրի, մի քիչ ավելի շատ մի քիչ դառնում է նաև գյումրեցի, մի քիչ ավելի շատ է դառնում հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ որ գյումրեցին գնում է Գորիս, մի քիչ ավելի մի քիչ դառնում է գորիսեցի, ավելի շատ է դառնում հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ այս պրոցեսը շատ կարեւոր է, այնպես որ շատ լավ է, պարոն նախարար, պարոն Մաստպետ, շնորհավորում եմ ես ճանապարհի կապակցությամբ, այնպես որ մյուս տարի նույնպես 40 հիմա 40% աճը այնքան մեծ է, չեմ ուզում ասեմ այդ աճը ավելացնենք, առնվազն կրկին այս տարի 2020 թվականին է ներքին զբոսաշրջության 40% աճ ապահովենք, շաբաթ կիրակի վերցրեք երեխեքին, դուրս եկեք Ստեփանավան, Գյումրի, Գորիս, Կապան, Մեղրի, Իջևան, Դիլիջան, Նոյեմբերյան, Բերդ, ամենուր, ես վերջերս ես միտեղ խոսում էինք, օրինակ բանից, Չարենցավանից Եղվարդ տանող կիրճը, դա բջնի կիրճ է, կոչվում, թե անկեղծ չեմ կարողանում ասեմ, բայց պես գեղատեսիլ վայր Հայաստանում շատ չկա, ովքեր չեն տեսի, անպայման գնացեք տեսեք, բայց այսօր դենդրոպատ, խնդրեմ պարոն նախարար, բան արդյոք քանի օր խոսք գնաց 2020 թվականին այս զբոսաշրջության զարգացման մասին, նախորդ տարի մենք այս նույն ծրագրով կատարել ենք նաև դեպի Տաթև տանող ճանապարհի վերանորոգումը, նույնպես շատ կարևոր ճանապարհ է, այն օրը ասում եմ, ինձ ասում են, չէ, դա 2016 թվին է կառուցվել, ահա չէ, 80% է աշխատանքի, 18 եւ 100% ամբողջ, որտեղ էր ընդվորում Կապանում էին, Ասուլիսից առաջ էի ասում, ուզում եմ Ասուլիսում դանշեի որպես աշխատանք, ես հիմնական հատվածին, ինձ ասում են, չէ, 16 թվին է, ոչ, դա վերաբերում է մինչև Ճոպանուղի հատվածին, մենք խոսում ենք մինչև Տաթևի վայրը, այսինքն հիմա որ Ճոպանուղի մոտից մեքենայով հնարավոր է լինի գնալ Տաթև, հիմա այս տարի նախատեսվում է նաև ճիշտ է ոչ զբոսաշրջային ծրագրով, բայց նույն տրամաբանության մեջ արդեն պետական միջոցներով հատկացված գումարով պիտի կառուցենք նաև դեպի Հաղպատ տանող ճանապարհը, որը շատ կարևոր է, եւ Մակարավան Տաուշի մասին, ընդ որում Մակարավանքը 18 թվիներ թե 19 թվին մրցույթին մասնակցող չեղավ, անցած տարի չեղավ, հա անցած տարի պետք է անենք, բայց մրցույթին մասնակցող չեղավ, մրցույթին ինչի մասնակցող չեղավ, որովհետև այնքան մրցույթ կար, այնքան ճանապարհաշինական կազմակերպություններ զբաղված էին, որ ոչ մեկ չվերցրեց այդ պարտավորությունը, եւ հիմա հաղթողը կապարավար, հիմա ասինքն Մակարավանքի ճանապարհը հաստատ կառուցվելու է, Աղպատինը արդեն մրցույթ կայացել է, երկուսն էլ 19 թվականի վերջին պայմանագիրը ստորագրվել է, համարվում փոխանցիկ ճանապարհ, ես տեսա որ հիմա արդեն, քանի որ ճանապարհաշինությունից խոսանք, տեսա որ Ալավերդիում M6-ի ասֆալտապատումը արդեն սկսել է, հյուսիսարևելյան շրջաններում եղանակը թույլ է տալիս, որտեղ ասֆալտի ասֆալտապատում պետք է սկսի +10-ից բարձր, այնպես որ գնում ենք առաջ, ժողովուրդ ջան, նաև լորը բերթա քաղաքի բան, խնդրեմ պարոն Մարսպետ, ինչ լավ նորություններ ունենք, զուգահեռ ուրեմն կառուցվել է պարոն վարչապետ լորը բերթա քաղաքի ճանապարհը, որը նույնպես տուրիստական շատ գեղատեսիլ վայր է, եւ զուգահեռ այսինքն երկու ճանապարհներն էլ ընդհանուր մարզի տուրիզմի զարգացմանը նպաստող շատ կարևոր ճանապարհներ են, նաև հյուրատներն են, այս համայնքներում դուրական շրջակա իրենք ակտիվանում շատ անում, նաև հիմա դենդրոպարկի կողքը ունենք մի հյուրանոց, ամրանը ես ինքս եմ հանգստացել, այնտեղ ազատ տեղեր չի եղել և դժվարությամբ ենք տեղ շատ լավ, այդ լորի բերթի այս տարի փառատոն է, հա, այո եղա, և ցավոք սրտի ես չկա, ի՞նչն է պատճառ, ինչ որ ուրիշ միջազգային հյուր ունեիք, հա, չկարողացա, ահա այս տարի անպայման կմասնակ, ամսի քանիսին է, ամսաթիվը չեմ հիշում, հիմա լորի բերթ շատ նշանավոր բերթ է,
Հիմա պատմաբան Սուրեն Պապիկյանը երկու բառով կասի Էդբերտի մասը։ Բերտը 10-ից 11-րդ դարի կարևոր վայրերից է, եղել է Բագրատունյաց հարստության ժամանակաշրջանի Լորե թագավորության մայրաքաղաքի կենտրոնը և իր հզորության գագաթնակետին է հասել Դավիթ Անհովինի և Գյուրիկե թագավորի օրոք։ Հիմա այդ հուշարձանը մեր Հայաստանի, ներկայիս Հայաստանի Հանրապետության քիչ կանգուն բերդերից է և նաև պետականության մեր պատմության շարունակականության համար կարևոր ենք համարում նման հուշարձանների վերանորոգումը և հասանելիությունը նաև դպրոցականների ու ներհայաստանյան զբոսաշրջիկների համար, և այդ տրամաբանությանը շարունակելու ենք նաև ենթակառուցվածքների հետագա զարգացումը։ Բայց հարգելիներս, հլա տեսեք, թե Լոռու մարզը զբոսաշրջային ինչ հսկայական պոտենցիալ ունի։ Ուրեմն էս դենդրոպարկը, Լոռի բերդը գտնվում է ստեղից ինչքան մոտ, Ստեփանավանի մոտ, այդ Լոռի բերդը, հաջորդը Քոբայրը, հաջորդը Հախպատը, հաջորդը Սանահինը, մինչև այդ Արդվին ունեն, Օձունը ունեն, Օձունը, Արդվին մի ես չեմ ուզում, դա շատ կարևոր վայր է, այնտեղ աղբյուր կա, Դսեղը, Թումանյանի, Օցիպորտի ջուր խմածն ինձ արտահայտություն կա, չէ՞, գնում են բժշկել են, չէ, որ մարդը շատ ճարպի կանում, ասում են Օցիպորտի ջուր խմածա դա, ուխտավայրը, պարոն արջուկը, պետք է ենք, բնենց որ մենք քանի որ պետք է ճարպի կազ գտնենք, ես ժողովուրդ, բան, խելացի և բան, հնարամիտ, ստեղծագործ, այս տարին հայտարարում ենք Օցիպորտի ջուր խմելու տարին, մի րոպե, էլի բա, հա, Դսեղը, Թումանյանի ծննդավայրը, Ահնիձորը, Հրանտ Մաթևոսյանի ծննդավայրը, և այդպես շարունակ, էլ ինչ է… Բան արջապետ, բայց Լոռին նաև ինքը կապող օղակա դառնում Տավուշի հետ, այս ճանապարհի M6-ի ավարտից հետո զբոսաշրջային մի հետաքրքիր միջավայր է ստեղծվում։ Նույնն էլ այստեղից էլ կարելի է շարունակել կամ դեպի Շիրակ, Գյումրի, բանի թունելով, Սպիտակի թունելով, կամ դեպի Տավուշի մարտ, Դիլիջան կարելի է շարունակել, նոյեմբերյան կարելի է շարունակել, այնպես որ այստեղ պետք է 2020 թվականին զբոսաշրջության լուրջ մանավանդ Հախպատի ճանապարհը սարքվում է, Լոռի բերդի, այս տարի Լոռի բերդի 1000-ամյակն է, նախարարը շատ ճիշտ նշեց, որ մեր պատմամշակութային հուշարձանների մեջ կա մի այսպիսի պրոբլեմ, մենք աշխարհիկ կառույցներ շատ չի պահպանվել, ցավոք սրտի, Լոռի բերդն է, մենք իմիջայլոց Իջևանատունը, Արուջի Իջևանատունը և բանի Վարդենյաց Լեռնանցքի Իջևանատունը, Էլ է ժամանակաշրջանի ամեն դեպքում, Օրբելիները չգիտեմ, Իջևանատունը, բանում Վայոց ձորում ունենք Սմբատաբերդը, Արագածոտնի մարզում ունենք Ամբերդը, բանում ունենք, որտեղ Յարխուշտայի փառատոնն ենք անելու, Դաշտադեմի բերդը, Արայք Հարությունյանի ուշադրությունը հրավիրենք, կարծում եմ այս բերդերի նկատմամբ նույնպես պետք է հատուկ ուշադրությունը լինի, իրոք մենք բջնի, այսինքն պետք, չէ, բայց էլի ժողովուրդ տեսեք այն օրվա իմ կառավարության նիստում ասացի տրամաբանությունն է, եկա մարդիկ չգիտեն, տեղը չգիտեն, հիմա բանում եմ ես գիտեմ, որ Իջևանի մոտ կա Աշոտ Երկաթի բերդի ավերակները ծային դեղ, բան արդյոք էս տարածաշրջանի բոլոր բերդերին ասում են Աշոտ Երկաթը, հա, այո, հիտաքրքիր, հիմա նույն Լոռի բերդը Աշոտ Երկաթը, թե որտեղ Բագրատունիների շրջանը, ուղղակի մարդկանց մոտ կարող չգիտեմ որ ժամանակաշրջանից նստած ա, որ բերդը ասոցացվում Աշոտ Երկաթի, դե այդ Աշոտ Երկաթի նշանակում մարդկանց գիտակցության մեջ իր կերպարը շատ լավ է, և ես ուրախ եմ, որ Իջևանում դեռ Աշոտ Երկաթի արձան հայտնվեց, մենք շատ թագավորների արձան չունենք, և դա վատ է, և թագավորների անուններով փողոցներ շատ չունենք, և էլ է վատ, և պետք է ուղղել, բայց հերթով, կարգով ամեն ինչ կանենք, բայց կրթության մշակույթի, կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը այս օրակարգը պետք է
եւ զբոսաշրջության կոմիտեն եւ տարածքային կառավարման նախարարություն, որտեղ պետք է համագործակցված աշխատեն, այս ուղություններին պետք է մեծ ուշադրություն դարձնել։ Այդտեսեք կարելի է ուղղակի գալ այս այս բարերի մեջ, պետք է համառանա այդ մեքենաներ կաննած վերաններով մարտականությամբ, հոյակապը։ Հիմա այդ մարտիկ ավելի հեշտությամբ կդա։ Ընդհանրապես բնության հետ շփումը կարծում եմ, որ շատ բանախոս։ Եվ մեր մեջ եւ ընդհանրապես իշքան շատ մարդ շփվի բնության հետ, այնքան ավելի մտնալով է երկրում լավ կողմի եւ արդյունավետություն աշխատանք։ Ինչքան պետք է դարձնի։ Շատ լավ։ Դե մեքենաները դու սպասեն։ Մեքենաները շուշանանք։ Լավ, ու եթերը դադարեցնենք, հիմա մենք գնում ենք լուսաբանական այգի, այնտեղից էլ եթեր կունենանք եւ մեկնարկումը, այսինքն մեր մասով մեկնարկումը 10 միլիոն ծառի ծառ ցանելու, աճացնելու եւ տնկելու ֆլեշմոբը մարամասները հիմա ավելի ուշ։ Հա, պարզվեց 2%-ով ներքին զբոսաշրջությունը սխալվել է, հա, 1.6-ով, լավ, 41.4% է եղել 2019 թվականին ներքին զբոսաշրջության աճը, այսինքն որ Հայաստանի քաղաքացին, Հայաստանի մեջ ինչ որ զբոսաշրջային դուրս է արել։ Դե ասեք, պարոն նախարար, ո՞ր է բաց տանը։ Ահա, պետյան մեզ վերելում է, սպասում ենք ուղղակի։ Հա, լավ, լավ, նա փոխվեց։ Հոյակապը, շատ ճիշտ փոփոխություն։ Զուտ քայլենք։ Ժողով թելը նայեք, էլի էս ինչ տեղ է, այդտեղ չլնելը։ Ահա, ճապետ, այստեղ ուրեմն մայիս մունից անցին, ինքը մայիսի եթե էս ինչ ճիշտ է։ Նա ծառերը խնդրում եմ լավ, ասենք փոշոտ մաշալ է ծառը։ Հա, ամեն տեղի Հայաստանի, այսինքն նաև դեպի կարիք են հանդիպանալ։ Ուհ։ Այս փոշոտումը որոշ հիվանդությունների, հա, բրոնքների համար է, հա։ Բանան փոքր է, հիվան։ Բանան համբերման որոշը։ Շատ մեր մա հաճելի է, ոեն ճանապարհը ծմրանն են ոչինչ հետո կանցնի։ Ո՞նց է քեզ։ Դա փոփոխության ապահովի ճիշտ է։ Շրջակայքի հավայր։ Դե հիմա էս բանի մենք նոր խոսում ենք ներքին զբոսաշրջության մասին, մարդկանց կոչ ենք անում, որ ճանապարհներ կառուցել ենք, դան անպայման ովքեր չեն տեսել, տեսնեն ինչքանա տոմսը մուտքի։ 200 դրամ, ժողովուրդ ջան։ Համ ձեր այցելությունով ուզում եք չէ՞ հատ այցելում, թե չէ՞ ուզում, որ ուզում ենք համ ձեր այցելությունով ձեր փոքր ներդրումը կունենաք, իհարկե շնորհենա։ Չէ, եղածը հերիք մաս։ Ահա, ավելի մոտ չեմ անում ողջը։ Դեռ չեմ անում։ Մարտի, այո։ Տնորենը չի ուզում, դա շոգ դասմա։ Օրվան մեջ 7-ը հոգի։ Բայց այստեղ շատ են գալիս, ես Հայաստանի արդեն ասել եմ, այսպես արել են շատ գալը։ Անենց որ դիմացեք, դիմացեք, իհարկե պետք է անենց խնամքով, խնամքով վերաբերվեն, թե որ չեն ասեն 1933 թվականին իր այնը ստեղծել, լեն են ազգությամբ 40-50 տարի։ Եկեք մոտից ներկայացնենք ձեզ։
Այստեղ տնորեն նաև է իր հայրը, հիմա ինքը վերջի եւս էլ մի քանի տասնամյակ, ամեն ծառ, ամեն թուփ. Հիմա ձեր շարունակող որդի ունեք, որ ձեր գործը շարունակաբար ճուղի։ Բայց սա ավելի շուտ այնս էտալոնային պարկ, դենդրո պարկ, որը որ գիտեք Իջևանում էլ դենդրո պարկա, Վանաձորում է կա, տարբեր տեղեր կա, բայց այս տիպի որ խնամած չէ, 30 հեկտարի չա, որից 15-ը բնական անտառային են, մյուս 15-ը 500 տարբեր տեսակի ծառեր, թռչուններ, կալիֆորնիական սեկոյա կա այստեղ։ Չէ, այն կողմի վրա է։ Պայքեն շատ տպավորիչով զգացումը, որ խնամված տարածք կա։ Կարելի է գալ ստեղ ու չի գնա։ Մի վախեցեք, կգնան անպայման, հնարավորինս շուտ կգնան։ Հա, թե գերեցիկ արահետներով խորանում են անտառի մեջ, շատ հետաքրքիր է սիրում։ Ես նոր ասում եմ քները Գրիգոր ջան, ես գիտեմ այդ թեմաները մի քիչ բան թեմա են, բայց օրինակ կարծում եմ, որ կարելի է մի քիչ ավելի տոմսի գինը 200 դրամ, ասենք թողը լինի 300 դրամ, մի քիչ ավելի լինի, որ սա արժեքա, որ փողը լինի, որ ներդնել եւ պահպանել։ Եվ երկրորդն է, որ գիտեք ինչ կա այդ բանի էժան ապրանքի նկատմամբ, այդ վերաբերմունքի էլեմենտ կա, ես չեմ ասում բանա դառնա եսի մեջ, բայց պետք է նաև այդ միտքը դնել, որ պետք է կամաց կամաց մի քիչ ավել շատ ներդրում անես, որովհետև այս պարկի մեջ ճիշտ ներդրումը, ճիշտ կառուցված ներդրումը երկրին տասնյակ միլիոնների բան է բերել, կամ կարելի է բան չխտրականություն չթվա զբոսաշրջիկների համար օտարի երկրա ուրիշ գիներ ունի, Հայաստանի քաղաքացիների համար ուրիշ գիներ ունի, տարած են դրանք, Հայաստանի քաղաքացիները իրենց հարկերով արդեն իրենց ներդրում ունեն, շատ լավ, ճիշտ է, ճիշտ է, ուրեմն վճարեք հարկերը, վճարեք հարկերը, բայց զբոսաշրջիկների համար կարող ենք թե 200 դրամ զբոսաշրջիկի համար պատկերացնել 200 դրամ, որ ասես մետքեղ գնանք 200 դրամը տոմսը, ասվիտ կետ ինչ տեղա, որ 200 դրամ պետի կան։ Այնց որ Հայաստանի քաղաքացիների համար այդ տրամվանություն բարական է։ Ամբողջ աշխարհում կա այս սեփական քաղաքացիները, որոնք որ բացի մուտքավճարից նաև հարկերի միջոցով մասնակցում են պահպանությանը և զբոսաշրջիկները, արդյոք 30-40 տարի քնչար բան չի փոխվել էստեղ, այդքին բա դրա համար եմ ասում, ասենք հիմա ես օրինակ եղել եմ Սինգապուրի դենդրոպարկում, այնտեղ բան միլիարդներ ա ծախսել դենդրոպարկը, միլիարդներ, եւ հիմա Սինգապուրի ամենանշանավոր բրենդն ա, իհարկե կապված ա նաեւ մեր հայրենակցի սելեկտայով ստեղծված բանի հետ, խոլորձի հետ, աշխեն ազգանունը մոռացա, ափսոս, բայց նկատի ունեմ, դե տեսեք, այ մի հատ ցույց տվեք, այս այս վիճակ պետք է չլինի, որպեսզի այս վիճակ չլինի, պետք է ներդրում ա, ֆինանսավորում ա, մենք մտածեցինք, ասենք զբոսաշրջիկների համար գինը գուցե բացատրենք, ինչի՞, ինչի՞, դե ոսը ինչի՞, մոտակա գյուղերից մարդիկ չեն գա, օտար երկրած զբոսաշրջիկների համար գինը մի քիչ թանկացնենք, ասենք դարձնենք 500 դրամ, օտար երկողները իհարկե կարելի է, Լեհաստանից եկողների համար բացառություն կարողանանք, Լեհաստանի եւ Հայաստանի քաղաքացիների համար մնա նույնը, մյուսների համար մի քիչ թանկանա, պայմանավորվեցինք, կամ վարչապետ ձեր պայմանավորվածությունից հետո Սինգապուրի կառավարությունից նաև սա դրություն համագործակցության եւ լուսաբանական այգիների մասով։ Պարոն նախարար, ես կարծում եմ, որ մենք պետք է նաեւ նպաստենք, եկեք մտածենք դրա մասին,
Երևանի բուսաբանական այգի, Իջևանի եւ Վանաձորի բուսաբանական այգիների վերա ռեստարտի մասը։ Որտեղ ինչպես դուք նշեցիք, ցավոք այդ անհատի դերը իհարկե շատ մեծ է։ Ցավոք այդ մյուս մեր բուսաբանական այգիները նույն մակարդակի վրա չեն մնա, այս նույն մակարդակի վրա։ Ջրվեժ Անտարբուրակը, որ այս ցին համակարգի մեջ է, Երևանի ամենամեծ կանաչ տարածքն է, կրկին այդտեղ կարող է դառնալ Հայաստանի Երևանի մասնարած քաղաքացիների զբոսնելու, մանգալու շատ մեծտեղ, էլի բնությունը բավական լավն է, բայց ենթակառուցվածքներ զբոսնելու տեղեր այդքան չկա, բայց տասնյակ տարիներով բավ արչապետ ներդրում չի արվել։ Так я тирок збосашаджикнем, а мич тангасмен, к քննարկեն ինչքան քաղաքացի Հայաստանի քաղաքացիների համար գինը թող մնա նույնը 200 դրամ։ Բարձրապես, այս տարի ներդրվել է օրինակ Լորի Բերտ արքելոցի վճարովի համակարգը նախկինում չի եղել։ Ու տարածաշրջանի բնակության համար այս մտահոգությունը հաշվի առնելով ինքը շարունակում է անվճար լինել։ Այո, տեղը մտակա գյուղերի համար կող անվճար լինի բնակիչների համար, որ մարդիկ իրեն, բայց պետք է հասկանալ, ոչ թե այդ մարդկանցից այդ վճարը ոչ թե վերցնում ենք ինչ-որ մեկի գրպանը դնելու համար, այլ վերցնում ենք սա զարգացնելու, ավելի լավը դարձնելու համար։ Իհարկե, այդտեղ կա այդ դիլեմման, կնայենք պետական բյուջեի եկամուտների ավելացման պարագայում մասնավորի կողմից բանվարչապետի տարածքն օրինակ Վանաձորի, որ ինքը վերցնի խնամի։ Եթե շատ խիստ պայմաններ ունեն, որ դա չի դառնալու վետերոկ արդյունքում, շատ խիստ պայմաններ ունեն, կարելի այն չի չէ, այսինքն էությունը չփոխվի։